Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Ունեմ անելու շատ կարճ հայտարարություն։ Ուրեմն, ինձ տեղեկացրել են, որ իմ անունից ինչ-որ անհատներ Ուկրաինայից, եվրոպական որոշակի երկրներից, չգիտեմ, Ռուսաստանից, գրողու սև ցավից, որոնք ունեն կայքեր, չգիտեմ, այնտեղ ակտիվ են TikTok-ներում եւ այլն, զանգահարում են տարբեր քաղաքացիների, տարբեր խնդիրներով, սպառնում են այդ քաղաքացիներին, ահաբեկում են, իմ անունից են նախ ներկայանում, որ իմ օգնականն են, իմ չգիտեմ, դոգականն են, դոգի աջակից են, այնտեղ մի հատ բոզիս տղա կա Ուկրաինայում, անատամ խախպի թուլա, ան ինչ-որ համոյա ես իմ ինչ պոռնիկի ծնունդ ազգի չեմ է ճանաչում ով ա դա, ինքա որ անուն են բանը փոխանցել, չգիտեմ էլի դոգական ա, ինչ-որ մարդկանց ահաբեկում են, դոգին կասենք, դոգն ա մեզ ասել, որ զանգենք, դոգի աջակիցնենք, դպրոցներ են զանգում, հիմնարկ ձեռնարկություններ են զանգում, գումար են շորթում, ինչ-որ գիրք են ծախում, մարդկանց ձեռից էս են անում, փորձում են ավտո խլել, ուրեմն ուշադրություն, ուշադրություն բոլորին։ Եթե որևիցե մեկը զանգահարում ա ձեզ եւ ներկայանում ա դոգի աջակից, դոգին կասեմ, դոգի մարդն եմ, դոգի հորողբոր տղեն եմ, չգիտեմ, դոգի սենց, դոգին էս, պիտի էսի սենց լինի, պիտի նենց լինի, գեղեցիկ կերպով ասում եք, գնա տնեմ մամայիդ պեյնին, ով ուզում ա դա լինի։ Ատենց մարդ գոյություն չունի, ով որ կարա զանգի իմ անունից ասի սենց անեց եւ այլն, ով որ էլ որ կա, բացահայտ կերպով, չգիտեմ, այդպես բան էլ չկա, եթերի դա պիտի ես ըլլեմ մենակ, որ զանգեմ ասեմ, գիտեք ինչ, էն էլ ուղիղ եթերով, դուք սա եք խախտում, արե, էս եք արե, էն եք արե, ինչ որ ես անում եմ իմ ուղիղ եթերների ժամանակ։ Մնացած դեպքերում ոչ իմ կուսակցության անդամները, երբևիցե իրենց թույլ կտան տես բան, ոչ իմ որևիցե մի նորմալ աջակից, ոչ, չգիտեմ, իմ թիմի մի անդամ իրեն թույլ կտա զանգահարի դոգի անունից ինչ որ, չգիտեմ, վախացնի, փորձի խնդիր լուծել, փորձի ներկայանալ դոգի էս, դոգին հենց, էսի պիտի անեք, էնի պիտի։ Նորից եմ կրկնում, եթե որևիցե մեկին կապ չունի, դա կլինի հավաքարար, դա կլինի հիմնարկության տնօրեն, դա կլինի բիզնեսմեն, դա կլինի դպրոցի տնօրեն, ով ուզում ա ըլնի այդ տվյալ անձը։ Լսեցիք, մեկը ձեզ ասում ա, ես դոգի էս եմ, դոգի լրագրողն եմ, դոգի աջակիցն եմ, հետևորդն եմ, դու էս բանը սենց պիտի անես, սենց չես արել, ես էսա դոգին կանեմ, գեղեցիկ կերպով նաֆարին հանում եք մոր մշեկանում եւ դնում եք բարի ճանապարհ։ Եթե զանգելու լինի, կզանգարի Վարդան Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանը որևիցե մեկին հիմա չի զանգարի, որովհետև Վարդան Ղուկասյանը զանգում է միայն հաղորդման ժամանակ։ Էն էլ որ կգտնվեք ազատության մեջ նոր, եթե կա կոնկրետ խնդիր։ Մնացած բոլոր դեպքերում, եթե նորից եմ կրկնում, ով էլ որ հիմա ձեր հետ կապի մեջ, ով էլ որ փորձում է ձեզ սպառնալ, ես ինչ հանգիստ դիմում եք մոտակա երկրի ոստիկանության բաժանմունք, կամ տվյալ մարդու մամայի դլոն տալում եք ձեռը, ճամփում եք գրողի ծոցը։ Այսքան հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։